Արգելի քաղաքացիներ, ես Ասատուրք Չոբանյանն եմ։ Եվ ուզում եմ ներկայացնել ձեզ երեկվա Կիրանց գյուղում եղած իրադարձության մասին։ Ես իմ Զիրակից ընկերների հետ միասին մեկնել ենք Կիրանց գյուղ։ Այնտեղ դիմավորել են մեզ մի շարք լրագրողներ և ցուցարարներ։ Եվ իբր մենք զինվորականներս գնացել ենք այնտեղ և միացել ցուցարարներին։ Ուստի հայտնում եմ ձեզ, որ այդ ամենը սուտ է։ Մենք այնտեղ գնացել ենք պահի ազդեցության տակ, որի համար զղջում ենք, և խնդրում եմ այս ամենը չքաղաքականացնել։ Մենք զինվորականներս պետք է կատարենք մեր առջև դրած խնդիրները։ Ժողովուրդ ջան, ես Ֆելիքս Բանինյանն եմ, ծառայում եմ Իջևանի զորամասն։ Ուզում եմ ասեմ երեկվա դեպքերի համար, որ մենք կապ չունենք այդ ցուցարարների հետ կապված ոչ մի քաղաքական հայացքներ չկա մեր մեջ։ Մեր այնտեղի հայտնվելը եղել ա պատահականություն, որի համար զղջում են մեր արածի համար, խնդրում եմ ձեր ներողամտությունը, ու խնդրած կլինեմ այս ամենը չքաղաքականացնեք, մենք կապ չունենք այդ ամենի մեջ։ Հիշում եք էլի, 1000 մարդ չէր հելա, մարդ չկար 1000, դուրս չեկան հրապարակ։ Բայց գիտեք ինչ էին ասում, ախպեր, ուզում ենք է գան, գործից կարողանան, ես քննի չէ հիմա, վախեցել է դուրս գա իրա երկրի պաշտպանման համար, իրա իրավունքների պաշտպանման համար, թե ինչա գործից կանեն, առանց խորանալու, որ կարողա իրան ոչ թե գործից անեն, այլ իրա տնից հանեն, շպրտեն։ Ինչի եղավ էս 19 սեպտեմբերի 19-23 թվականի, թուրքերը կարողացան պատերազմի միջոցով մեզ լրիվ ընդեից հանել։ Բայց ինչ էր պետք անել, պետք է թույլ չտալ պատերազմ, պետք է նստել բանակցությունների թուրքերի հետ, ինչ ձևով էր լուսում էր լինել, մենք մնայինք ընդե հայերով։ Բայց մի բան էլ ավելացնեմ, ախր էս տեսակի հետ, եթե ես պետք է մնամ Ադրբեջանի կազմում ապրեմ, թեկուզ ինչ-որ արտոնություններով, թեկուզ ինչ-որ ազգային գվարդիա կամ ինչ-որ առավելություններ մեր ինքնորոշման մասով, այս տեսակի հետ, ախպեր մենք կթուրքանայինք, ախպեր թուրքերը կգան մեր ոտերը կմաքրեն մեր վրա, ոտև սրանց նմանները մեզ ծախելու են, գործ են հարուցելու մեր գլխին։ Հիմա այս անձին չեմ ասում, այս տեսակ մտածողներ, սրանք հեռու չեն իրանց պաշտոնի գործի համար, ովքեր որ ասել են մեզ գործից կհանեն, դրա համար դուրս չեն եկել հրապարակ, ու այսօր Երևանի մեջտեղը դուրս են եկել, ասում են մենք փրկում ենք ոսկեպարը։ Այո, ոսկեպարը փրկելու համար ոսկեպարի դեմը սահմանալինելու, կգնաս սահմանապահ կծառայես, մանավանդ քո կյանքի որ փորձից ես ուզում դու Հայաստանի Երևանի քաղաքացունի շոգ բան ցույց տաս։ Կարողա ինչ-որ մարդկանց հետ ակրկորություններն իշխանափոխություն անեն, ու քեզ թվում է, թե իրանք էլ հայրենիք փրկողներն են, դու էլ իրանց աջակցում ես։ Լավ ես մտածել, մի քիչ խորացեք այդ ուղղությամբ, հաշվի առեք, որ դուք ստեղ ոչ թե թելադրող եք, այլ դուք հյուրի կարգավիճակում ենք, այո, մեր եղբոր տունն է, մենք ստեղ շատ լավ հյուրընկալություն կարանք ստանանք, բայց չենք կարա մենք մեր կամքը թելադրել, պարտադրել, հլողություն էլ ցույց տանք։ Ասեք, այն շկաֆը քաշի ընդե, գարդիրոպը բերստե, կարավաթը տարանդե, դիվանը բերստե, հյուրես եկել ես, նստի դիվանին, ինչ կդնեն դեմը, չայ, կոֆե, հյուր, խմի, ու Վլադիվաստոկում սպասում են, ես ասում եմ շատերին, այդ որ իրանք ծրագրել են, որ Արցախ հազնեն, Արցախը հազնելու գնով իրանք հասնեն Երևան, ու իրանց կեղտոտ խաղերը բանանեն, դու էլ դառնում ես խաղի մասնակից, դու ես գիտես զորով եմ զսպում, որ չվիրավորեմ, այն հայը, որ հանուն ուրիշի շահի, հանուն ինչ-որ անձերի շահի, բայց իրա խելքը չգիտեմ, եթե կտրում է, որ իրան օգտագործում են, չի կտրում իրա խելքը, որ իրան օգտագործում են իրաց նպատակների համար, էտի ներելի է, բայց ովքեր որ մտնում են սենց հաղերի մեջ շահը ունենալով, անձնական շահ իշխանության գալով, դա շատ վատ խոսքեր է հասնում, շատ վատ խոսքեր է հասնում, հանգստացեք, դուք դուրս չեք եկել էլի հրապարակ ձեր իրավունքները պաշտպանելու, դուք ինչ փորձ պետք է ցույց տաք, ինչ օրինակ պետք է ծառայեք Հայաստանի ժողովրդին, Երևանում ապրողին, ինչո՞ւ պետք է ասես, դուք կարաս մենակ ցույց տաս, թե ոնց են հեշտ ու հանգիստ լուծարում երկիր, ուզում եք լուծարեք Հայաստանը, այդա ձեր նպատակը, չեք կշտացել արա հողեր լուծարելուց, այդ գիտեիք ես որ ասում էի պետք է դուրս գանք իրավունքների մեր Արցախի հողի համար պայքարենք, ասում էի դուրս գանք հրապարակ, պահանջենք Երևանում հրաժարակը, ախի Երևանը մեր Արցախի հարցը դրած,
Ժողովուրդ, Արցախի անկախության հարցը արդեն 600-ինչի անգամա ես ասում եմ։ Երևանում չի եղել երբևիցե, այլ պետք էր Երևանում աշխատող մարդը, ղեկավար մարդը, այնքան աշխատեր, որ ուժեղանար Հայաստանը, ու պատերազմի դեպքում այնպիսի պատիժ տային Թուրքին, որ Թուրքը արդեն ստիպված ասի, դե արդեն երկրորդ անգամ գլուխը շարթում են, ճանաչեմ սրանց տարածքը, բրծնեմ սրանից, կյանքներս կերան արդեն։ Հասկանում եք, դրա համար պետք է պատրաստվել պատերազմի, եթե չեն պատրաստվել պատերազմի, թողել են զիջել են իշխանությունը մեկ ուրիշի, հետո որ պատերազմից հետո պարտվելուց հետո ուզեն վերականգնեն իրանց իշխանությունը, ղալատ կանեն, որ կվերականգնեն։ Ինչի է հիմա գալիս իշխանության։ Իշխանությանը եկել է անեկեն ինչ որ անհրաժեշտ էր ժողովրդին։ Եկել է մոլորեստում ժողովրդին։ Ժողովրդը քաղաքականությունը մի կողմ, ես նորից մարդկային օրինակ եմ ձեզ ասում, քաղաքավարի օրինակ եմ ձեզ ասում, այդ օրինակը ինֆրա եմ ներում։ Եթե ես քարահունջեցիս, գնամ սոս, քերտ, ճարտար, եղամիջին կանգնեմ ու սկսեմ այդ գյուղի բնակչությանը ասել, թե որն է ճիշտը, որն է սխալը, ես չգիտեմ, երևի ընդդեմից ինձ կմախրեն, կշպրտեն տեից, հասկանում եք։ Այլ գյուղում, այլ բնակավայրում, այլ քաղաքում, որտեղ դու չունես արած, դու իրավունք չունես ինչ-որ բան պահանջես, ինչ-որ բան պարտադրես կամ հələ միա դեր ցուցում տաս, խորհուրդ տաս, ինչ խորհուրդ կարաս տաս, եթե դու ինքդ չես կարացել, դու քո հողը պահես։ Ես գիտեմ դրա պատասխանը, որն ասելու ես, չէ, Երևան ծախել են, դրա համար չեն կարացել պահենք։ Բա Երևան ծախողներից առաջ հայրենասերները քիչ են կարացել այդ հողը պահեին։ Ասելու եք, դեսատո պատերազմ չկա, դրա պատասխանն եմ տվել։ Պատերազմ չկար, որտեվ թուրքը պատրաստ չէր, երբ որ պատրաստվեց, այն ժամանակ էլ հարձակվեց։ Դժվար է կնկալում, դժվար է հասկանալ այդքանը։ Չինարական ոլորտից արա օրինակ ենք բերում, մաթեմատիկայից օրինակ ենք բերում, անհրաժեշտ օրինակ ենք բերում, ամեն բնագավառից, բժշկությունից օրինակ ենք բերում։ Չի կուզում հասկանաք։ Այն ինչ ձև եք դուք մտածում։ Ու դրա համար ես ասում եմ, այս չակերտներով ասած փրկիչներ էլի, այս փրկիչները որպեսի ժողովրդը չստափվեն հասկանա, որ իրանց ուզածը ինչա, անընդհատ սենց էլի բանի մեջ են պահում, վայրի վերումների մեջ են պահում, ասեկոսություններ գցելով ժողովրդի մեջ, որպեսի ժողովրդը չհասկանա իրականությունը ինչա կատարում, այս քննիչի գրածը ինչա, ասում է հողեր հանձնել, եթե ադրբեջանական հողը պետքա վերադարձվի ադրբեջանին ու հայկական հողերն էլ պետք է վերադարձվի ադրբեջանի կողմից Հայաստանին ու դրա արդյունքում գծվի սահման, չլինի պատերազմ, խաղաղություն կընկնի։ Սրա ճուզողը Ռուսնամ եկել, Թուրքը, Թուրքն էլ է ուզում ինձ միջալուց, մեկ էլ մեր Հայաստանում ապրող են մարդիկ, ովքեր որ չգիտեմ, ինչ որ հետաքրքրություններ ունեն պատերազմը լինեստե։ Այդ որ հայն է ուզում պատերազմը լինի։ Այս մարդը ստեի չգիտեմ, արա չեմ ուզում ես քաղաքական ասեմ։ Ասում եք ասել Արցախը Հայաստանը, ասել ասել պատերազմ ա եղել։ Հիմա ամեն ինչ անում ա որ պատերազմ չլ։ Ասում եք խի ես բանան փողզիչումների գնում, խի ես դելիմիտացիա դեմարկացիա անում։ Ինչ եք ուզում, չանենք պատերազմ անենք, հա, որ պատերազմ անենք, դուք չեք գնալ, դուք ուղարկելու եք այն մարդկանց, ովքեր որ անմեղ են։ 18 տարեկան երեխաները էլի հույսին, այ ձեր նպատակները։ Ուզում եք մարդկային կյանքեր խորտակելով գաք իշխանության, ո՞նց անենք։ Սիրելի արցախցիներ, խնդրում եմ ձեզ էլի, այս ժամանակ չեք լսել ինձ, ես ինչ էի ասում։ Շատ քիչ մարդ էր հասկանում, հավատում, լսում։ Շատ քիչ մարդ էլ հասկացել է, որ իմ ասածները ավելի, այսօր իմ վրա իմ տեսանյութերը ամեն տարի կրկնում է, էլի ասում այի մոտ, որ в этот день, այս խոսքն ես ասել, ես նայում եմ, ես էլ եմ ինձ նայում, զարմանում ասեմ, ես եմ ասել, իսկապես բա ո՞նց էի հասկացել, որ այդ, որտեղ իրավիճակով ապրում էի, որտեղ իմ երկրի ցավով էի ապրում, ես գիտեի մեր խնդիրները, ցավոտ տեղերը գիտեի, խոսում էի դրա մասին, չեք լսել, եկել հիմա Երևան, էլի չեք լսում, չեք լսել, Արցախը հանձնել եք, հիմա էլ չեք լսելու, Հայաստանն եք հանձնելու, ես ձեզ 100% գարանտի եմ տալիս, եթե ձեր այդ մտածած մարդիկ, որ դուք պատկերացնում եք մայիսի կեսերին էլ հələ պետք իշխանապողություն անեն կան իշխանության, եթե դուք մեր պետականությունը մտածում եք ամուրա լինելու այդ մարդկանց միջոցով, ես ձեզ վստահեցնում եմ, մենք պետականությունը կորցնելու ենք, ոչ թե 95%, ես 100% վստահ եմ, սա միակ դեպք չի, ես որ ներքին զգացողությունս ինձ արդարացիորեն ինձ ճշմարիտ ճանապարհ ցույց տալիս, այդ մարդիկ, դրանք պետականությունը կապ չունի աշխարհում, որտե՞ղ է պետականությունը, որտե՞ղ պետականամետ մարդը Իրանի նախկին նախագահնա, Ուրուգվայի նախագահնա, որ իրա ունեցվածնելա դրել պետության զորացման մեջ, իրա համար կուրքեր չի կառուցել, հարստություններ չի կուտակել,
սեփական հարստությունների, սեփական անձը հարստացնելու համար մտածող մարդը չի կարա պետության մասին մտածի։ Եթե կարա, կարա մտածի, ապա մտածելուց պետք է անի, պետք է այնպես անել, որ Ադրբեջանը չկար բալանսը խախտվեր ռազմական բյուջեի ու աստեր 5-6 անգամ, 10 անգամ շատանա։ Հիմա ասում եք, սա այս ժամանակ էլ է, այտենց համաձայն եմ այս ժամանակ էլ ասեմ, բայց պետք է մենք ցնկաստեղից հելնենք, կանգնենք, սկսենք զինվել, ուժեղացնել, որպեսզի նորից հարվածք ստանանք, որ թուրքը տենա զինված էս, ինքը կվախենա քեզանից հողելու, զիկ ասի, արա, բա հող ուզեմ կարա, ոնց որ Հայաստանը վախենում է Թուրքիայից հող ուզի, որտեղ որ հող պետական մակարդակով չեն ուզում, որտեղ գիտեն, եթե պրետենզիա դնես Թուրքիայի հետ, որ դու տարածքային բան ունես, պահանջներ ունես, դու լեգիտիմացնում ես Թուրքիայի հարձակումը, այլ եթե ուժեղանաս, այն վաղ կդնես դու, կդնես ու Թուրքիան հենց հունասան հողերը տալու է, բայց դու պատերազմի այս վիճակում դու Թուրքիայից բան ուզես, դու պատերազմի այս վիճակում մտնես պատերազմի մեջ Ադրբեջանի հետ, ալ լավ չեք, չեք խորանում, չեք ուզում հասկանաք դրա լրջությունը,